Նաև հարգելի գործընկերներ, ասեմ, որ հանրային ներդրումների կոմիտեում առաջիկա մենք սպասում ենք Մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման շուրջ քննարկում, որից հետո հույս ունեմ, որ արդեն կգա կառավարության նիստ եւ արդեն իրատեսական այս տարի մրցույթ հայտարարելը։ Այո, վարչապետ, մենք ունենք արդեն նախագիծը ամբողջական Աջափնյակ մետրոյի կայարանի, այս պայդրության փորձաքննությունների փուլում է, եւ փորձաքննությունները իրականացնելուց հետո, նաեւ համալիր փորձաքննությունն իրականացնելուց հետո, կարծում եմ մենք կարողանալու ենք ներդրումային հուսով եմ հաջորդ կոմիտեին քննարկել ամբողջական նախագիծը եւ այս տարի նույնիսկ հույս ունեմ, որ կարողանալու ենք սկսել շինարարությունը եւ եթե այս տեմպերը կարողանանք պահպանել, վստահաբար 4 տարին, որի մասին խոսել ենք, կարողանալու ենք պահպանել 4 տարում մենք մետրոն կունենանք կայարանի։ Շատ լավ։ Շատ լավ։ Դե ուրեմն առաջիկայում կքննարկենք եւ որոշումներ կկայացնենք։ Հարգելի գործընկերներ, այլ դիտարկումներ ունենք թեմայի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ քննարկում էինք եւ ընդլայնեցինք քննարկումը համար 2 հարցի եւ հարցը այժմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։